Միայն Աստծուն հնազանդ եղիր հոգի իմ, քանզի նրանից է փրկությունս։ Նա է Աստվածն իմ ու փրկիչն իմ, ապավենն իմ, որ էլ չսասանվեմ։ Մինչև երբ ամենքդ պիտի հարցակվեք մարդու վրա, կործանելու նրան թեքված պարսպի ու խախտված ցանկապատի պես։ Նրանք ուզում էին ինձ պատվից զրկել միայն, տոչորվելով նախանձից, իրենց բերանով օրհնում էին իրենց սրտում անիծում։ Սակայն իմ հոգին հնազանդ կմնա Աստծուն, քանզի նրանից է իմ համբերությունը։ Նա է Աստվածն իմ ու փրկիչն իմ, ապավենն իմ, որ չսասանվեմ։ Աստծուց է զորությունն ու փառքն իմ, Աստված է օգնականն իմ, և Աստծու վրա է հույսն իմ։ Ձեր հույսը դրեք նրա վրա, ժողովուրդների ողջ բազմություններ, բացեք նրա առաջ սրտերը ձեր, քանզի Աստված է մեր օգնականը, հավիտյանս հավիտյանից։ Սակայն ունայն են մարդկանց որդիները, սուտ են որդիները մարդկանց, իրենց կշռով անարդար են, և իրենք ամենքն էլ ունայնության մեջ են։ Հույս մի դրեք անիրավության վրա, հապշտակություն մի ցանկանաք, եթե հարստությունը առվի պես իսկ հոսի, ձեր սրտերը թող չցանկանա։ Մի անգամ խոսեց Աստված, և երկու անգամ լսեցինք այս բանը. Աստծուն է զորությունը, քոնն է Տեր ողորմությունը, և դու ես հատուցում յուրաքանչյուրին ըստ իր գործերի։ Եվ ուրեմն կեց է ազատությունը, կեց է Հայաստանի Հանրապետությունը, կեց ենք մենք և մեր երեխաները, որ ապրելու ենք ազատ և երջանիկ Հայաստան։ Եվս մեկ անգամ խոնարհվում եմ Հայաստանի Հանրապետության ժողովրդի առաջ, Հայաստանի Հանրապետության քաղաքացու առաջ, խոնարհվում եմ հայրենիքի համար իրենց կյանքը տված մեր բոլոր նահատակների առաջ, նրանց ընտանիքների բոլոր անդամների առաջ, նրանց ծնողների, նրանց քույրերի, եղբայրների, կանանց, երեխաների առաջ։ Եվ մենք պարտք ունենք մեր ժողովրդին, մենք ծառայություն ունենք մատուցելու մեր ժողովրդին, և վկայ Աստված, մենք անմնացորդ նվիրված ենք այդ ծառայությանը։ Եվ ուրեմն, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, սիրում եմ բոլորիդ, խոնարհվում եմ բոլորիդ։